Մինչեմա տեսանք թե Դանիելը որքան անարատ անձներ Աստծո առջև։ Շատ մը հոգևոր հերոսներու մասին շատ բաներ գրված են, որ սխալներ էին, բայց Դանիելի բարակային ոչ մեկ բան կգարտանք, որ սխալ էր։ Բայց այս բոլորին թիմած կտեսնենք թե 9-րդ գլուխ երբ որ գասնինք, Դանիել գսկա թե բանը սխալ է։ Եվ առաջին բանը որ գնե, որ տեսանք 2-րդ համարի մեջ, 9-րդ գլխուն 2-րդ համարի մեջ, գերտա Աստուծո խոսքին, տեսնելու թե արդյոք Աստուծո խոսքը ինչ ուղղություն կուտա։ Եվ մենք անցյալ գիրակի խոսեցանք թե ամենաառաջ աղոտքի մեջ զորավոր լալու, ուշքին աղոտքի կյանք ունենալու, պետք է Աստուծո խոսքին երթանք և Աստուծո խոսքեն ուղղությունը ստանանք մեր աղոտներուն նկատմամբ։ Եվ այսօր մենք շարունակենք և տեսնենք, թե հաջորդ բանը որ գնե Դանիելը, 3-րդ համարին առաջին մասի մեջ գսե, «Ես իմ երեսս դեր Աստուծո թարցուցի»։ Ես իմ երեսս դեր Աստուծո թարցուցի։ Եվ ասիգա ամենակարևոր քայլն էր, որ գտեսնենք Աստծո խոսքը գարտալեն մեջ, Դանիել գարնե, որ մենքալ պետք է այս օրինակին հետևինք եւ տեսնենք թե ուր կդանի այս քայլերը, ուր կդանին այս քայլերը մեր աղոտքի կյանքի մեջ, մեզի ավելի Աստուծո մոտեցնելու։ Այստեղը գսե երեսս դեր Աստուծո թարցուցի, ուրիշ տեղեր գսե իմ ուշադրությունս Աստուծո թարցուցի, եւ մեկ տեղն էլ գսե իմ ուշադրությունս Աստուծո դվի։ Հետաքրքրական են այս թարգմանությունները բոլորնալ, որովհետև մեր ուշադրությունը շատ մը բաներու գրնա դրված լալ։ Եվ ամոր ուշադրությունը 1001 տեղ թարցուցած է, գիտենք որ ոչ մեկ տեղ կհասնի։ Եվ այս կյանքի ընթացքին սատանային լավագույն գործիքները մեկն է, որ մեր ուշադրությունը թարցնե դարբեր-դարբեր բաներու վրա և մեր գետրոնացումը շեղեցնե Աստուծմե, որ ամենակարևոր բանն է մեզի համար։ Հոստերը գտեսնենք, որ Դանիել կործական քայլ մարավ իր հոգին և միտքը ուղելու թեպի Աստուծո ուղությամբ։ Անշուշտ մեր առօրյա կյանքի մեջ շատ բաներ կպատային և շատ թյուրին է, որ մեր ուղությունը գործընցնենք, բայց ամենակարևոր բանն է, որ միշտ ամեն ժամանակ հիշենք, թե որու պետք է նայենք։ Հոսք դեսնենք, որ Դանիել իր երեսին ուղությունը շիդակ տեղը թարցուց թեպի Աստուծո։ Դանիել այս նելով գուզեր դեսնել, թե Աստված ինչ գսե այս հարցերուն շուրջ, որոնք ինքը սերտած էր Երեմիա մարգարեին խոսածներեն, և գուզեր հասկնալ, թե ինչ էր պատճառը այս վիճակին հասնելուն, ինչպես ասի քիչ առաջ, գիտեր որ բանը սխալ կա այս բոլոր վիճակներում մեջ, և իր ամբողջ էությունով Աստուծո կթարնա, որպեսզի Աստուծմե հստակ ուղությունը առնե։ Եվ երբ որ իր երեսը Աստուծո կթարցնե, գունենա Եսայի մարգարեին փորձառությունը, որ ունեցավ, երբ որ Եսայի մարգարեն Աստուծո ներկայության մեջ գնաց։ Եվ ինչ պատահեցավ Եսայի մարգարեին, առաջին խոսքեր, որ բերմենելան ինչ էին, «Ես անմաքուր եմ»։ Առաջին բանը, որ կպատահի, երբ որ Աստուծո ներկայության մեջ գերթանք, կտեսնենք մեր անմաքրությունը։ Եվ կտեսնենք Դանիելը սկսավ փնտրել իր սրտի մեջ և հոգի մեջ, թե արդյոք ինչ բաներ կային, որոնք Աստուծո հաջելի չէին։ Գուզեր Աստուծո ներկայության մեջ մտնել, բայց Աստուծո ներկայության մեջ մտնելու համար պետք է, որ նախ այն բաներ, որ Աստուծո հաջելի չէին, իր կյանքեն դուրս հաներ։ Աստուծո մեր երեսը ուղելը մեզի նաև կտնե Աստուծո ներկայության մեջ, և հոն կտեսնենք մեր սխալները, դգարությունները
եւ առաջին բանը որ պիտի փափակին գնել երբ որ Աստծո ներգայության մեջ մտնենք մեր մեղքերը խոստովանել եւ ապաշխարել է Քիչ աչսի մենք շատ բաներ ու եդեվեն գերթանք ադոր համար շատ անգամ մեր ուղությունը կգործնցնենք ադոր համար երկրորդ Տիմոթեոս 2:4-ը գսե ոչ մեծ զինվորակրյալ կգաշկանտվի այս կյանքին կործարնություններով որբեսի հաջեցնե իր զորավարը զինվորը եթե դարբեր բաներով սպաղի գրվել է զատ կամ իր զորավարին գամքը կդարել է զատ շատ հստակ է որ անոր վերջը լավ պիտի չլա պիտի բարդվի պիտի գործվի պիտի սպանվի եւ մենք ալ սիրելներ մեկ նպատակ ունենք կյանքի մեջ մեր զորավարին Հիսուս Քրիստոսի գամքը կդարել զանինգա փնդրել եւ անոր մեջ քալել է մեկ փամը հոստերը որ գտեսնենք Թանյելի ավելի դիրոջը մոդեցնե գտեսնենք նախ գսե Աստուծո խոսքը սերդեց Աստուծո խոսքը սերդելը շատ լավ բան է միանթե Աստուծո խոսքը սերդելը գրնա դերմը սահման ունենալ որովհետև պարզապես քիդությունը կստանանք եւ շատ անգամ ադով կփավականանանք Եվ փայց երբ որ գտեսնենք այստեղը որ Թանյել աղոտկով դերոջը գտարնա, այն կնշանակե թե իր հոգիի մեջ անոթի է Աստուծո ներգայության։ Եվ այս է որ հաջորդ քայլն է առնելիքնիս մեր, երբ որ գսերդենք Աստուծո խոսքը, որ մեզի գուղ է Աստուծո ներգայության, Աստուծո գամքին։ Ինչ են նախաբանչները, prerequisites։ Աստուծո երեսը փնտրելուն առաջին եւ ամենակարևոր Քրիստոսն է։ Միակ անձն է որ Քրիստոս իր հորը երեսը դեսած է եւ գտեսնե ներգայիս անցյալին եւ աբակային հավդենաբես դերոջ ներգայության մեջ է։ Ես եւ ցուն ինչպես Թանյելը եթե Քրիստոսի մեր վրա իր արյան պահպանությունը չունենանք, մեր մեղքերեն չմաքրվինք, մեր մեղքերեն չսրբվինք, անկարելի է, որ Աստուծո ներգայության մեջ երթանք, որովհետև Աստուծո ներգայության մեջ մեղք չի գնար գնալ, գսե Աստուծո խոսքը, եւ ամիջապես պիտի փնաչին չլանք։ Եվ ասիկա Աստուծո շնորհքն է, որ մեզի ասավ, Քրիստոսի միջոցով, իր որդին ղրգեց, որպեսզի անլա մեր միջնորդը Աստուծո եւ մարդ արարածին որբեսի թեկավություն ստանանք եւ թե գարնանք Աստուծո ներգայության մեջ երթալ։ Սամոս կրկի մեջը գսե Աստված կխոնարեցնե իր սիրտը մարդոց եւ անոր թիմաց նաեւ գա մեզի խոնարհիլ մեր սրտերը խոնարեցնել որբեսի հավատքով Աստուծո շնորհքով գարենանք իր ներգայության մեջ երթալ։ Եվ ինչ է արդյոք մեր սրդերը խոնարեցնել, մեր սրդերը խոնարեցնել կնշանակե Քրիստոսը եւ Քրիստոսի կյանքը մեր նպատակագետը դնել։ Ինչ էր Հիսուսի կործը այս աշխարի վրա։ Հիսուս երբ որ այս աշխարի վրա էր, իր միակ նպատակն էր իր հորը կամքը կատարել։ Իսկ եթե մենք ուզենք Քրիստոսը մեր առաջնահեր ցանկին առաջնահեր դեղը գրավե մենք ալ պետք է Հիսուսի օրնագին հետելվելով նույն բաները ունենք արդյոք Քրիստոսի փապակները մեր փապակներն ալեն արդյոք կան փապակներ ցանկություններ որոնք Աստծո ուզածեն դուրսեն եթե ուզրաբես ուզենք Քրիստոսի ներգայությունը Աստուծո երեսը փնտրել պետք է մեր փապակները, մեր ցանկությունները, մեր խորհուրդները բոլորը Աստուծո խորհուրդները, ցանկությունները եւ փապակները լան։ Եվ ասիկա լավագույն ծևն է հասկանալու թե մեր հավատքի մեջ ուր գտնվենք։ Ինչ են քու կյանքիդ նպատակագետերը։ Քեզ համար ինչ է ամենակարևոր բանը քու կյանքիդ մեջ։ Եթե որ
հասկնաս եւ տեսնես թե ինչ են այդ բաները, որոնց վրա շատ ժամանակ անցնես եւ կարեւոր են քեզ համար, եւ տեսնես թե Աստուծո ուզածներուն հետ չեն համապատասխանիր, խնդրե Աստուծմե, Աստուծո քուտը, որ քու փապակներդ փոխեք ու մեջը։ Ինչպես Սամոսի մեջը գգարտանք, գսե փորձե իմ սիրտս ով դեր, փորձե շարժարիտներս եւ ինձի շդակ ուղության մեջ դիր։ Եթե որ Աստուծո արչև քանք եւ ուզենք տեսնել թե Աստված ինչ կտեսնե մեր յանքերում մեջ, շատ անգամ պիտի չի սիրենք ինչ որ Աստված կտեսնե մեր յանքերում մեջ, որովհետեւ մեզի սիրելի բաներ են, որոնք Աստուծո համար հաճելի չեն։ Դերը փնդրել, դեն չալ, սիրել զինքը եւ մեր ամբողջ էությամբ իրեն դառնալ, այս է որ մեզի պիտի Տերոջը երեսը ծուցնե։ Եվ այսն էլ են վերջը, երրորդ համարին շարունակությունը կգարտանք, ասես, ես իմ երեսս դեր Աստուծո թարցուցի, որբեսի ծոմաբահությամբ քուրցով ու մոխիրով աղոտք ու աղաչանք մատուցանեմ։ Դանիելի համար կգարտանք, որ ինքը աղոտքի մարդ էր։ Ինչու համար արույցներու կուպը նետվեցավ, որովհետև օրական 3 անգամ բադուհանը կփանար եւ դերոջը աղոտ կներ թեպի Երուսաղեմ։ Հիմա այստեղը բայց այս աղոտքը որ գտեսնենք, որ գնե, դարբեր աղոտք մնե, միս աղոտներ են դարբերը, որովհետև գսե ծոմաբահությամբ քուրցով եւ մոխիրով աղոտք եւ աղաչանք մատուցանեց Դանիելը Աստուծո։ Չգերավ իր սիրած բաներեն ինքսինքը զրգեց։ Եվ ասի գա բացարիք արիտներով պատահած փամն էր, որ մեկը ծոմաբահություն բահ է։ Երբ որ հանրային սուքի ժամանակ կլար, կամ հանրային աբաշխարություն կլար, հինգդագարանի մեջ կգարտանք, այն ադեն էր, որ միան այս պատկերը կտեսնենք, մեկը քուրցով գսե Աստուծո արչև աղոտքի գենար, քուրցով մոխիրով։ Քաղապարը այն էր, որ Դանիել իր ներսի սկացածը գուզեր նաև թուրսեն ծուցնել, որ ինքը իր ներսին ինչպես կսկա։ Մեկը պիտի չուզե գլուխին վրա մոխիր ծանե և ամեն օր մոխիրով բդդի։ Հաջելի փամը չէ, կքերվեցնե, աղդոտ կսկաս, դքեղ է։ Բայց այս բոլորը կծուցնեն Դանիելի ներքին սկացումները, որ գսկար մեղքին հետևանքով, որ իր ժողովրդին համար և իր անձի մեջ կտեսներ։ Ինքը անարժան գսկար Աստուծմե ստանալու այնինչ, որ կխնդրեր։ Եվ այս խոնարհությունը մեղքին հանդեպ և իր ժողովրդին նրանց մեղքին հանդեպ իրեն Աստուծո քահին առջև դարավ։ Եվ իր այս աղոտքը իրեն Աստուծո համար ընդունելի դարձավ։ Կտեսնենք այս ծոմաբահության մեջ, որ Դանիելը վիշտով էր իր վիճակներուն համար և ժողովրդին վիճակներուն համար, դխրած էր, զղջում գար և գսկար այդ բոլոր մեղքերուն համար։ Եվ այստեղը գծուցնե մեզի, թե որքան կարևոր է մեղքին հոգ տանիլը, այսինքն ոչ թե որ մեղքը ավելի զարգացնել, այլ մեղքին արմադեն խլելը և զայն վերցնելը։ Երկրորդ Կորինթացից 7:1-ի մեջ կսե, ուրեմն սիրելիներ, այս խոստումներ ունենալով մաքրենք մենք մեզ մարմինի հոգի ամեն տեսակ բղձութենե և կատարելակորձենք սրբացումը Աստուծո վախով։ Եվ նույնպես ալ Եբրայցից 12:1 կսե, ուստի մենք ալ, քանի որ շրջապատված ենք այսչափ շատ վգաներու բազմությամբ, թոթափենք ամեն ծանրափերնում և մեղքը, որ թյուրավ կբաշարե մեզ ու համբերությամբ պազենք մեզ առաջարկված մրցարշավը։ Սիրելիներ, ծոմաբահությունը, որ հոգևոր գրթություն մնե, փամը չէ, որ գնենք, որպեսզի Աստուծո առջև լավ երևինք, այլ անիգա արդահայտություն մնե, որ մենք գաղյալ ենք Աստուծմե, անոր ներողամդութենեն, անոր մեղկերու
տված թո ութենեն, որ միան ինքն է, որ գրնա գյանք տալ մեզի, եթե ոչ մենք ամենքս պիտի գործվինք մեր մեղքերուն հետևանքով, որովհետև համարը գսե մեղքին վարձքը մահ է, բայց շարունակություն ավելի կսիրեմ, գսե բայց հավդենական գյանք է, պարգև մնե Քրիստոս Հիսուսով, որ դերը մեզի ուտա։ Երբ որ մենք մեր մարմիններուն գզրգենք ուտելիք կամ ոյ մեկ բան, որ մեր մարմինները կպապակին, այն ադեն է, որ մեր մտքերը և հոգիները գգետրոնացնենք մեր վիճակին վրա, Աստուծո ներկայության մեջ, և այնտեղը գանտրատարնանք և գտեսնենք անպայման, թե որոնք են մեր գուրքերը, որոնք սկբաշտենք, և հոմ պիտի, եթե իրապես Աստուծո առջև խոնարհենք, պիտի խոստովանենք և պիտի ապաշխարենք։ Թանյելի պես ամենքս էլ սիրելիներ պետք ունենք ծոմաբահության և ապաշխարության, լադիգա մեղքի համար, որ նոր բադայցավ, մեղքերու համար, որ գգրտնվին, բզդիկ մեղքեր, մեծ մեղքեր, սրերներ, եթե պիտի վայելենք Աստուծո ներկայությունը, այդ մեղքերը, բոլորը մեր կյանքերեն պետք է վերնան։ Եվ Թանյել այստեղը մեզի գուտա այդ քերեցիկ մոտեցումը կներկայացնե, թե ինչպես կարելի է այդ մեղանել։ Բզդիկ պատմությունով գուզեմ վերջացնել, 1876-ին ամարը գսվի թե Մինեսորա նահանգին մեջը մարախներ մեջտեղ եկան և ամբողջ նահանգին հունցքը բնաչին չրին։ Եվ 1877-ին քառնան այս հունցքերու դերերը անգամ ևս մտահոգվեցան, որովհետև կգտեսնեին, որ այդ մարախները իրենց հավգիտները ցկած էին ամենտեղ, և այդ թրթուրները շատ չանցած, երբ որ ամարը կար, օթերը դակնար, գրնային ամեն ետ դուրս գալ, և բոլոր իրենց հունցքերը անգամ ևս փճացնեն, և այլևս անգևեր չէին գիտեր, թե ինչ պիտի ունենային։ Եվ այս նահանգին վիճակը այնքան վտանգավոր էր և քեշ էր, որ նահանգապետը ապրիլ 26-ին կհրահանգե, որ այդ օրը նահանգին համար աղոթքի և ծոմաբահության օր մըլլա։ Եվ խնդրեց ամեն անձը մեծ բզդիկ, այր գին, որպեսի Աստուծո աղոթեն և խնդրեն, որ այս պատուհասը իրենց մեր վերնա։ Ապրիլ 26-ը, որ եկավ, այդ օրը քաղաքը բոլորովին գեցավ, չշարժեցավ, լրություն կար։ Եվ ամեն մարդ աղոթքով և ծոմաբահությամբ Աստուծո թիմեցին։ Հաջորդ օրը պայծառ օր մներ, և երբ որ ժողովուրդը արթնցան, այնքան դակ եղավ, կարծես թե ամառվա գեսն էր, և երեք օր այդպես դակություն եղավ։ Եվ դակությունը, որ եղավ, ամեն թրթուրները սկսան դուրս գալ իրենց այդ հավգիտներեն։ Եվ ժողովուրդը սա վերջացանք, այլևս մեզի հույս չգա։ Բայց չորրորդ օրը դակությունը այնքան վարիչավ, որ գիշերը սարգաբեց ամեն բանի վրա, և բոլոր այդ թրթուրները մահացան, և ոչ մեկ նշույլ մնաց անոնց հոն ըլալեն։ Եվ այս թեպքը Մինեսոտայի պատմության մեջ կգար, եթե գարտակ կփնտրեք, պիտի տեսնեք, կգոչվի այն օրը, որ Աստված պատասխանեց մարդոց աղոթները։ Ինչու գսեմ ասիգա, մենք այսօրերս կգտնվինք այնպիսի վիճակներու մեջ, որ միակ միջոցը աղոթք և ծոմաբահություն է, որ մեզի այս վիճակներ են վերցնե։ Հինգ դագարանի մեջ դերը հասավ,
İsrail'i ժողովրդին երբ որ իրար չէ խոնարեցան աղոթքով եւ ծոմաբայությամբ խնդրեցին ներողություն եւ աստծո օգնությունը 1877-ին գտեսնենք որ դերը նորեն հրավ հիմա շատեր գսեմ որ անի անցյալին էր 5 դարանի մեջ 1877-ը մեզ մի շատ հերու չէ դերը նորեն կործեց այսօրերս դերը նորեն գրնա կործել Հակառակ որ մենք գիտենք որ աշխարհը գերտա ների իշխանության պատրաստության մեջ է արդեն այդ ժամանակները մոդեռն ինչպես դիվիխ բայրը քանի շապատները մեզի գսկուշացնե բայց ես ցեզի գսեմ ինչ որ գտեսնեմ աստծո խոսքի մեջ են որ աստված կարող է դարբեր դեղերու մեջ դեղական արտություններ առաջ բերել եւ ադիգա գբադահի երբ որ ամեն մարդ Թանյելի պես խոնարի աղոտկով եւ ծոմաբայությամբ Տեր Օջ առջև եւ Տեր Օջ երեսը կփնտրե Տեր Օրդնեփո